Ես չեմ ուզում, որ իմ երեխան նման միջավայրում մեծանա։ Շուտ մտածեիր։ Ձյաննա, իսկ մտքովդ չի անցել, որ այդ երեխեն կարա գերինը չլինի։ Ասացին, որ մի փոքր վտանգ կա, պետք է անընդհատ լինեմ բժիշկների հսկողության տակ։ Ես արդեն մի անգամ հաղթահարել եմ։ Էլի կհաղթահարեմ։ Մեր տնից մի քանի արժեքավոր իրեր են կորել։ Շատ թանկարժեք զարդեր են կորել մեր տնից։